Քանի հոգով եք եղել ստեղ, մոտավոր 10 հոգի, հաստատ կարամ ես հաշվեմ։ Քանի հոգով եք եղել առյուծ ինքնացնելուց։ 2-3 տեղափոխողներդ քանիսն են եղել ու քանիսն է պատասխանատու եղել այս կադրերը չտարածելու համար, այս գաղտնիության ապահովման համար, ովքեր են պատասխանատու եղել ու քանի հոգի են դրանք եղել։ Ինչի եմ սրա մասին խոսում, որտեղ առաջինը այս կարևորը հենց ձեզ համար խառնել եք։ Հեղինակության էֆեկտը ստեղ չի աշխատում, որտեղ գործ ունենք Նիկոլի հետ, հեսա մանրամասն ավելի պարզ բառերով կբացատրեմ, թե որն է ու ձեզ տված իշխանությունը, ձեզ տված հրամանները, ձեզ տված լիազորություններն ու արտոնությունները ի կատար ածելուց հետո դրա թիվ 1 պատասխանատու մեղավորը դառնում եք դուք ու այսօրվա մի կտոր հաց ունենալու համար, չկորցնելու համար դուք վտանգում եք վաղվա ձեր ազատությունը ու ապագան։ Դե որովհետև էլ ոնց բացատրեմ, իր կերպարը ու ինքը իր անձը այն մարդը չի, ով պատասխանատվություն կվերցնի սեփական քայլերի, հրամանների ու գործողությունների համար, այսինքն հետևաբար որ օրը ինքը զրկվեց իր իշխանությունից, ինքը իր հետևից տանելու է բոլորիդ։ Չնայած հիմա էլ է դրա մասին ասում։ Ես համար նորություն ունեմ, ես ձեր նկարագրած տեսարանները չեմ տեսել, որովհետև դրանք ինձ չեն հետաքրքրում։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես ձեր նշած տեսարանները չեմ տեսել, ընդհանրապես գաղափար չունեմ, թե ինչի մասին եք խոսում, դրանք Իսկ թե ինչու ոնց եք խառնել, հիմա եկեք բացատրեմ, նախ գնում նայում եք, այս էքսպերիմենտը մենակ ինքը չի, այս ոչի մեջ էլի էքսպերիմենտներ կան։ Ստացվում է պատկերացրեք, հենց որ եթե մարդուն տալիս ես իշխանություն, լիազորություններ, ինչ որ գործողություններ կատարելու հրամաններ, ոնց որ ձեզ է տված եղել, երբ որ ստացվում է համապատասխան հարմար պայմաններ, մարդը ընդունակ է լինում ցանկացած դաժանության ու ցանկացած քայլերի, հատկապես այն պարագայում, երբ հեղինակության էֆեկտը պահպանված է։ Սա նշանակում է, որ ձեր քայլերի պատասխանատվությունն էլ այդքանից հետո, այդ իշխանությունը տալուց հետո, այդ արտոնությունները տալուց հետո ինքը իր վրա է վերցնում, այսինքն դուք մեղավոր չեք, ինքը իր վրա է վերցրել պատասխանատվությունը։ Այստեղ դուք սխալվել եք, որովհետև իր վրա ինքը ոչ մի պատասխանատվություն չի վերցրել ու չի վերցնի երբեք։ Ես այսպես չեմ ասել, ես ասել եմ, ես թիվ 1 պատասխանատուն եմ եւ բայց թիվ 1 մեղավորն եմ, բավարար։ Ու այդ ապա անձնայնացման էֆեկտն էլ, որ ձեզ թվում այդ մասկաներով եք ձեզ ոչ մեկ չի ճանաչում, քիթներդ բարձր ման եք գալիս, այդ գիտեք, որ այդքան էլ տենց չի։ Թե որովհետև ինձ թվում է պետք չի, որ ես ձեզ բացատրեմ, որ ցանկացած շոու օպերացիայի ժամանակ, ցանկացած շոու ծրագրի ժամանակ մասնակիցների անունները, դերասանների անունները նախապես գրվում ներկայացվում, դերերը համապատասխան ընտրվում են, հենց որ ապա անձնայնացված չեք